102 կողմ 17 դեմ 3 ձեռնպաձայների հարաբերակցությամբ ազգային ժողովի արտահերտնիստում ընտրական օրենսգիրքը ամբողջությամբ ընդունվեց։ Կանոնակարգի համաձայն քննարկում չեղավ։ Մենք քննարկելու ենք դեմ եւ բայց նաեւ այն ամբռնումով, որ կշարունակվի աշխատանքները կոնսենսուսի ձեռբերման ուղղությամբ։ Ինքներդ փոշմանելու եք, որ դիմությունը այդքան նեղացնում եք։ Մենք էլ քվեարկելու ենք դեմ առանց ըմբռնման։ Նախագծի համահեղինակներից կառավարության աշխատակազմի ղեկավար նախարարը վստահեցրեց, որ այս ընթացքում իրենք բավականին շատ աշխատանք են կատարել նախագծի վրա։ Նախագծում տեղի են ունեցել խմբագրական փոփոխություններ, շտկումներ, վրիպակների ուղումներ։ Նա նաև վստահեցրեց, ընդդիմության առաջարկները կքննարկվեն նաև հունիսի 1-ից հետո, երբ ուժի մեջ կմտնի ընտրական օրենսգիրքը։ Ազգային ժողովի արտահերտ նիստը տևեց մոտ 1 ժամ, որի ընթացքում ընդունվեցին նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ներկայացրած օրենսդրական փոփոխությունները, որոնք կանոնակարգում են Արցախ մեկնած կամավորների աշխատանքային հարցերը։ Նրանք գործատուները նշում են, որտեղ է հստակ երաշխիքը, որ մարդը իսկապես մեկնել է, ասենք, Արցախ, այլ ոչ թե իր տանը նստած դիվանին հայտարարել է, որ ինքը Արցախում է եւ իր աշխատավարձը եւ բոլ իր աշխատանքային բոլոր իրավունքները պիտի պահպանեն։ Ես առաջարկել էի, որ կյանքի ապահովագրության խնդիրը նույնպես քննարկման առարկա դառնա։ Նաեւ առաջարկություն կար, որ պետությունը սուբսիդավորի մասնավոր ընկերություններին նշված աշխատողների համար, որ ընկերությունը չտուժվի, այսինքն ինքը ժամանակավոր մատ վարձի։ Ազգային ժողովի քվեարկությամբ նաև 2 տարով հետաձգվեց թվային ռադիոհեռարձակումը։